Հերմենի Վունդերկինդ ծննդավայր Բաքվում այսպես էին անվանում Ստեփանին։ 17 տարեկան էր, երբ ընտանիքը տեղափոխվեց հայրենիք։ Հայրը փայտագործ էր, մայրը երկաթգծի աշխատակից։ Ստեփանը սակայն ընտրեց աշուխ պապիկի երաժշտական ուղին։ Այսօր կոմպոզիտոր դաշնակահար Ստեփան Շաքարյանի անունը բոլորին է հայտնի։ Հարյուրավոր դասական և ջազային ստեղծագործությունների հեղինակ է։ Երաժշտություն է գրել նաև ֆիլմերի և մուլտֆիլմերի համար։ Դու երկու սիրտ ունես, մեկը դասականինն է, մյուսը ջազինը, դաշնակահարի մասին ասել է Արամ Խաչատրյանը։ Ստեփան Շաքարյանն առաջին կուրսի ուսանող էր, երբ կոնսերվատորիայում Արամ Խաչատրյանի հետ հանդիպում է կազմակերպվում։ Երկար հարց ու պատասխանից հետո մաեստրոն ասում է. «Ինչու ենք այսքան խոսում, գուցե նվագեք»։ Դասախոսներից մեկը մատնացույց է անում Ստեփանին. Գնացի բեմ, նվագեցի այն, ինչ որ ես այդ որպես ուսանող, առաջին կուրսի ուսանող, կոնսերվատորիա, ինչ որ գրում է, այդ էլ նվագեցի։ Արամ Խաչատրյանը տպավորվեց, հիացավ, ու ասեց ռուսերեն, ասեց, «Ոտ տակով է ստուդենտը խաչուի մեջ»։ Ու սա ես համարում եմ ճակատագրական հանդիպում։ Խաչատրյանի խորհրդով և հրավերով Շաքարյանն ուսանում է ժամանակի երաժշտական կենտրոններում, Մոսկվայում և Սանկտ Պետերբուրգում։ Ասում է, երջանիկ տարիներ էին, լի փորձերով ու համերգներով։ Այդ տարիներին է հասկացել, իր կյանքը կապված է գործիքային երաժշտության հետ։ Նվագախմբի մարդ, այսպես է ինքն իրեն անվանում Շաքարյանը, ջազի կենդանի լեգենդ, այսպես են նրան ճանաչում Հայաստանում և մեր երկրի սահմաններից դուրս։ 82-ամյա արվեստագետն այսօր էլ կարողանում է զարմացնել երաժշտասերներին։ Օրերս Նարեկացի արվեստի միությունում կայացած համերգ հանդիպումը բացառություն չէր։ Ստեփան Շաքարյանը հայկական ջազի հիմնադիրներից, հայրերից մեկն է։ 60-ական թվականներին նա ստեղծում է իր առաջին պատանեկություն խումբը և այլևս երբեք չի բաժանվում ջազից։ Երաժշտության աբստրակտ աշխարհում իրեն երջանիկ է զգում։ Մարդկանց հետ շփումներում լիովին բաց եմ, իսկ երաժշտական հարցերում փակ։ Երաժշտության աշխարհն ինտիմ է, իմն է, ու այնտեղ ոչ ոք չպետք է լինի», ասում է կոմպոզիտորը։ Ստեփան Շաքարյանը հեղինակել է բազմաթիվ սիմֆոնիկ կամերային ստեղծագործություններ, ջազային կոմպոզիցիաներ, կատարել հայկական ժողովրդական երգերի ջազային մշակումներ։ Կոմպոզիտորի Բինգյոլից մինչև Կանզաս Սիթի ստեղծագործությունը համարվում է հայկական ջազի ստանդարտ։ Երկար տարիներ է, ինչ դաշնակահար, կոմպոզիտոր Ստեփան Շաքարյանը նաև դասավանդում է։ Կոնսերվատորիայի պրոֆեսորն օգնում է ապագա երաժիշտներին հասկանալ երաժշտության կառուցման և արտահայտման օրենքները։ Իմ առաջ անասելի դռներ բացեց, որովհետև ես, քանի որ լավ անգիր գիտեի ամբողջ Փաշինյանի հարմոնիայի այդ խնդիրների համակարգը և շատ ճիշտ պահպանում է այդ կանոնները, պարոն Շաքարյանը ինձ այդպես ոգևորում էր, ասում էր, «Երաժշտությունը ինքը այդպես սահմանափակ չէ, դու մի սահմանափակվիր այս կանոններով, գիտես անգիր, շատ լավ է, իմանալով հանդերձ խախտիր բոլոր օրենքները»։ Երբ որ գնում է իր մոտ դասերի, դաշնամուրը փակում էր և մենք փաստորեն դաշնամուրը փակած էինք պարապում, թեման երգում էինք և շարունակությունը նվագում էինք կափարիչի վրա առանց ձայներ լսելու, և դա իմ մեջ արտնացրեց և զարգացրեց մեծ երաժշտական լսողություն, որից մինչև հիմա օգտվում եմ։ Նոյեմբերի 1-ին կոնսերվատորիայի Գյումրու մասնաճյուղի հիմնադրման 20-ամյակի առիթով Ստեփան Շաքարյանի հետ հանդիպելու և նրա երաժշտությունն ու կնդրելու հնարավորություն կունենան նաև Գյումրու երաժշտասերները։ Աննա Կարապետյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։